Պարոն Աբրամյան, նախ դատական գործի վերաբերյալ ի սկզբանե եւ Սերժ Սարգսյանը եւ դուք ու թիմակիցները համարում ենք սա քաղաքական հետապնդում, մինչդեռ իշխանությունն ասում է, որ Հայաստանում քաղաքական որևէ մեկը հետապնդման չի ենթարկվում, քաղբանտարկյալներ չկան։ Այս պահին նվազագույնը 40 քաղբանտարկյալներ կան երկրում, ընդ որում շատ դեպքերում, երբ որ մենք խոսում ենք քաղբանտարկյալների մասին, շատ դեպքում մարդիկ ենթագիտակցորեն ընդունում են այն մարդկանց, ովքեր այդ պահին գտնվում են ճաղերի ետևում, բայց իրականության մեջ մարդիկ կան, որոնք ճաղերի ետևում չեն, բայց շարունակում են լինել քաղաքական բանտարկյալի կարգավիճակում։ Օրինակ, նաև մեր ընկեր Արմեն Աշոտյանը, ով 26 ամսյա կալանքի մեջ է եղել, այս պահին ճաղերի ետևում չէ, բայց նրա նկատմամբ քաղաքական հետապնդումները, օրինակ, շարունակվում են։ Մեծ թվով մարդիկ կան տարբեր քրեակատարողական հիմնարկներում, որոնց մի մասին նույնիսկ այցելությունը հնարավոր չէ սահմանափակումների պատճառներով։ Այնուամենայնիվ, նաև բնական է, որ իշխանությունը փորձելու է ամենտեղ հայտարարել, որ քաղաքական որևէ մոտիվ կամ հիմք չկա։ Կոնկրետ Սերժ Սարգսյանի գործով ցանկացած դատավարություն, երբ որ դիտարկում ես այն պարզագույն էլեմենտար առումով, ակնհայտ է, որ պրոցեսներում, եթե նույնիսկ կան էլ այսպես կոչված պաստավնոյ դեմքեր, որոնցից ցուցմունքներ են կորզել, դրանք կամ նախաքննական փուլում, կամ դատական փուլում միանգամից ամբողջության մեջ փլուզվում է։ Մի կողմից կան գործեր, որոնք անընդհատ կարվում են եւ համալրում են Սերժ Սարգսյանի դեմ քրեական գործերը, կան գործեր, այս որոնք օրինակ այսպես կոչված դիզելի գործներ, որով Սերժ Սարգսյանին արդարացրեցին, բայց այդ դատավորին, ով որ արդարացրել էր, նրա նկատմամբ կարգապահական տուժեր կիրառեցին, հետագայում համակարգից դուրս թողեցին, բայց դատախազությունը նույնիսկ դրանով չսահմանափակեց, նաև այդ գործն է բողոքարկում եւ այլն։ Այսինքն ցանկացած գործ, որը կարդում ես եւ փորձում ես հասկանալ, թե ինչ կա դրա հիմքում, շատ ավելի հստակ է դարձնում դրա շինծու լինելը եւ այն ապօրինությունների շղթան, որոնք դրսևորում են ոչ միայն Սերժ Սարգսյանի, այլ մեր տարբեր այլ գործընկերների նկատմամբ, որոնց խոսքը, որոնց հայտարարությունները, որոնց դիրքորոշումը ակնհայտորեն չի համընկնում իշխանության տեսակետների հետ։ Պարոն Աբրամյան, ամեն դեպքում շատ կանխատեսելի սցենար է սա, եւ ինչ անել, որ օրինակ կասեցնել ես նմանատիպ իրողությունների շարունակականությունը 7 տարի եւ ավել ընդդիմությունը փորձում է, բայց չի ստացվում։ Ինչու՞։ Գիտեք, այս եւ նմանատիպ այլ ապօրինությունների կասեցնելու միակ ճանապարհը երկրում քաղաքական փոփոխություններն են, որովհետեւ որևէ մակերեսային կամ թվացյալ փոփոխություն մեր երկրում այլևս որևէ իրողություն փոփոխության չի ենթարկվելու։ Դրա համար այն մարդիկ, ովքեր փորձում են յուրաքանչյուրը իր ոլորտում այն բոլոր խնդիրների մասով, որոնց հետ առնչվում են կամ բախվում են, ուզում են դրա փոփոխությանը հասնել, դրանք չեն կարող տեղային կամ փոքր մասնագիտական կամ մասնավոր ոլորտներում տեղի ունենալ։ Երկրում կա գլոբալ խնդիր, դա քաղաքական խնդիրն է, որը պահուրված է այս իշխանության քաղաքականության ներքո եւ առանց այս իշխանության հեռացման որևէ խնդիր չի լուծվի։ Սա վերաբերում է բոլոր այն հարցերին, որոնք նույնիսկ առաջին հայացքից կարող են քաղաքական էլ նույնիսկ չերևալ, բայց բնականաբար քաղաքական կուրսը, որը վարվում է իշխանության կողմից, բերում է եւ այսպիսի ծանր հետևանքների է հանգեցնում։ Ինչ վերաբերում է ընդդիմադիր տարբեր ուժերի պայքարին, ապա այստեղ շատ կարևոր է, որպեսզի այդ պայքարը լինի նույն ուղղությամբ, այսինքն դեռ քիչ է, երբ որ մարդիկ արտահայտում են տեսակետ, որը տարբերվում է իշխանության մոտեցումներից կամ քննադատություն է հնչեցում, շատ կարևոր է, որպեսզի դրանք բերվեն եւ ընդհանուր ռելսերի մեկ ընդհանուր ռելսերի վրա դրվեն։ Ցավոք այս 7 տարիների ընթացքում դեռևս հնարավոր չի եղել տարբեր փողոցային շարժումների միջոցով հասնել այդ փոփոխությանը, բայց պետք է արձանագրել, որ միակ տարբերակը քաղաքական փոփոխությունն է, որը պետք է հիմք տա մնացած բոլոր հարցերի հանգուցալուծմանը։ Պարոն Աբրամյան, այսօր Նիկոլ Փաշինյանը իր Facebook-ում տեղադրել էր տեսանյութ, խոսում էր նաև պայմանագրային զինծառայողների ատեստավորման գործընթացի մասին, ասելով, որ ընդհանուր մինչև աշխատավարձերի բարձրացում 700,000 դրամ հնարավոր կլինի։ Որքանով եք հավանական համարում։ Ատեստացիայի համակարգի ներդրումից հետո եւ սանդղակով նախատեսված էր աշխատավարձերը ըստ շարքային կամ սպայական պաշտոնների, Ես ինքս հնարավորություն ունեցել եմ դրա ընթացքին եւ դինամիկային ծանոթանալ։ Առհասարակ այն հանգամանքը, որ մեր երկրում 40%-ից ավելի մարդ ատեստացիայի քննություն չի հանձնում, ինքնին դա խոսում է ոչ միայն այն մասին, որ այդ զինծառայողների 40%-ից ավելին զրկված են բարձր աշխատավարձ ստանալու, համեմատաբար բարձր աշխատավարձ ստանալուց, այլ նաև խոսում է զորքերում առկա մարտական պատրաստության վիճակի մասին, որովհետև այդ քննությունները, որոնք դրված են ատեստացիայի հիմքում, դրանք ենթադրում են ատեստացիայից դուրս նաև 6 ամսյա շրջափուլում քննություններ եւ այդ քննությունների հաստատում։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ աշխատավարձին, ապա մեր զինված ուժերում նման աշխատավարձ ստանալու համար պետք է ատեստացիայի քննությունը հանձնել 5 գնահատականով, իսկ այն ցուցանիշները, որոնք այսօր կան եւ որին ես եմ ծանոթ, ցույց են տալիս, որ շատ աննշան մասն է շարքային պայմանագրային անձնակազմին ստանում 5 գնահատական եւ հնարավորություն ստանում աշխատավարձը էականորեն բարելավել եւ մոտեցնել 700,000-ի։ Ես կարծում եմ, որ Փաշինյանը ակնհայտորեն մանիպուլյացիայի է գնում, նաև հիմքում ունենալով առաջևում սպասվող նախընտրական քարոզչական ընթացքը եւ փորձում է հնարավորությունը ներկայացնել որպես փաստ։ Եվ նաև նույն ընտրական գործընթացով պայմանավորված, արդյոք դրանով է պայմանավորված զինծառայության ժամկետի կրճատումը, ում ինչ իշխանահարել թմբկահարել խաղաղությունը, որը ըստ իրենց օգոստոսի 8-ին հաստատված է, Ադրբեջանի նախագահը շարունակում է խոսել ըստ էության ռազմական հռետորաբանությամբ, նաև Սևանա լճի հետ կապված, գիտեք, սա ինչի մասին է խոսում։ Ադրբեջանի նախագահը հանրայնացրել է մի բան, որը նրանց քարոզչական նարատիվներում վաղուց տեղ է գտել եւ տեղ է գտել նաև Վաշինգտոնում տեղի ունեցած պայմանավորվածություններից հետո, որովհետև տարբեր զորամասերում հրապարակված քարտեզները, որոնք շատ ժամանակ ցուցադրաբար նաև ցուցադրվում են, այնտեղ Հայաստանի Հանրապետությունը ներկայացված է առանց Սյունիքի եւ Վայոց ձորի մարզերին, աղճատված է Տավուշի, Արարատի եւ Գեղարքունիքի մարզերի քարտեզները, եւ այս իրավիճակում կարծում եմ որևէ մեկի համար չպետք է դա նորություն դիտվեր։ Եթե ոչ կարճաժամկետ կամ միջնաժամկետ կտրվածքով ակնհայտ է, որ Ադրբեջանի ռազմավարական պլանավորման մեջ Հայաստանի Հանրապետությունը այսօրվա սահմաններով գոյություն չունի եւ որևէ փուլում դա Ադրբեջանը իրագործելու է, ինչ ձևով էլ դա արտահայտված լինի։ Եւ երկրորդ հանգամանքը նաև պետք է հաշվի առնել այն, որ Ադրբեջանը շանտաժի իր քաղաքականությունը շարունակում է բանեցնել, նաև լավ հասկանում է, որ առջևում ընտրություններ են եւ Հայաստանի իշխանությունների համար այդ կեղծ խաղաղության թեզերը բավականին կարևորություն են ներկայացնում եւ ես կարծում եմ, որ Ադրբեջանը նաև փորձ է անում իշխանությանը բերել մի այնպիսի դաշտ, որտեղ իրեն պարտադրված պահանջները շատ ավելի արագ կիրացվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։